to you. Happy birthday, happy birthday, happy birthday to you. Բարի լույս բոլորին, հայկական ավանդական խաշի սեղանից։ Մենք այսօր Դիլիջանում ենք և այսօր ում ծնունդն է։ Ռոբի, Ռոբս դարձավ այսօր 6 տարեկան չափահաս բալիկ։ Բա, 6 տարվա ստաժավոր մայր։ Հովատս չի գալիս Բա, Մի ամբողջ կյանք իրար հետ։ 6 տարի էր, պատկերացնում ես։ Երեխան դառնում է 6 տարի։ Բա։ Ուշացել ես։ Շատ կարֆետում է, երեխեք։ Էս ինչ փոշի էր։ Հավես էր, չէ՞։ Երեխեք, ի դեպ եկել ենք La Foresta, որը ընդամենը մի ամիս առաջ է բացվել, եթե ինչ։ Մի ամիս առաջ են բացվել։ Նոյեմբերին։ 2 ամիս։ Բա։ Երեխեք, տեսեք ինչքան սիրուն է մուտքը։ Շատ-շատ սիրուն ու մեծ։ Հիմա գնում եմ մեքենայից վերցնեմ DJI-ս ու շարունակեմ նկարել դրանով։ Այսօր անցկացնելու ենք այստեղ մեկ գիշեր, վաղը չգիտեմ դեռ երբ կվերադառնանք քաղաք, բայց այսօր շատ հետաքրքիր է լինելու։ Ի դեպ մեր համարները ցույց կտամ հեսա առանձին, ունեն անհատական իրանց ջակուզին, առանձին հատված նախաճաշի մատուցման համար, շատ մտածված, շատ ընտիր է ու անտառի մեջ։ Այ այս տեսքն ունեն քոթեջները առանձին բոլորը։ Իսկ այստեղ ռեստորանն է։ Մտնենք տեսնենք մեր շուխուր ընտանիքը։ Ոյ, լավ է լուռ եք, հա։ Ինչու՞։ Արդեն շատ եմ բարկանում։ Գրեչկա կուզես։ Ռոբ, գրեչկա կուզես։ Լավ միտք էր գրեչկա։ Որոշում ենք, թե երեխեքն ինչ ուտեն, որովհետև չեն ուտելու խաշ։ Խաշի սեղանով մեզ հավեսը Երևի հերիք է։ Սիրում եմ սենց ջրիկ են անում, որ շատ սխտոր սխտոր չլինի մենակ։ Ռոբս ծնունդը շնորհավոր։ Այստեղ պետք է ասես ապրես։ Ապրենք։ Հանկարծ չասես։ Մարկ, խաշ ուտելու ես, Մարկ։ Ջան։ Միշտ այսենց։ Մի հատ կարա սիսյաներեն, սիսյաներեն ասես ցե։ Այ միշտ սենց օրինակելի ընտանիք լինեք, էլի ձեր երեխեքով է մենք էլ տենանք ուրախանանք։ Աշտեն էդ լույսը լինի։ Երես այ խփենք էլի։ Լավ մարդ հովո։ Մենք չենք խմում։ Չէ, դուք չեք խմում։ Ես որպես սիսյանցի չկա ինձ 50 գրամով։ Խմում ես։ Ոչ։ Շնորհավոր։ Քաշի, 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 երեխեք, քաշի։ Երեխեք, մենք նախաճաշեցինք խաշով, հիմա գնում ենք հագնվենք, ավելի շուտ հանվենք, որ գնանք լողավազան։ Լողազավան։ Լողավազան։ Դե արի գնանք մեր տունիկ վերցնենք շորերը։ Արի։ Ինչ ձև ես։ Հեսա մեր տունը, արի։ Հեսա։ Եկեք ցույց տամ սենց տեսարանը մեր և մեր փոքրիկ խրճիթը, այսպես ասած։ Այստեղ պիտի նախաճաշենք։ Հիմա եկեք մտնենք ներս, քանի քանդած չի ոչինչ։ Այստեղ ունենք փոքրիկ այ սենց խոհանոց։ Սա մեր հյուրասենյակն է։ Գնում ենք, այստեղ բացվում է դուռ, որտեղից կա երկու ննջասենյակ, մեկը սա է, այստեղ լոգասենյակն է, ունի սյուրպրիզ, հեսա ցույց կտամ։ Այստեղ մյուս ննջասենյակը, իսկ այս լոգասենյակից տեսեք, Դուռը բացվում դեպի դուրս բակ, որտեղ առանձին ջակուզի ունենք, տաքացվող, ունենք մանղալ ու բոլոր հարմարությունները։ Նայեք, ինչ սիրուն ա վերևից։ Երկու ննջասենյակ, այս են շատ սիրուն, սիրուն բալկոնչիկով, շատ սիրուն բալկոնչիկով մեծ։ Ահա, և ունենք այստեղ ևս մի ննջասենյակ ու էլի բալկոնչիկով։ Ու ամենահավեսը, որ բոլոր ննջասենյակները двух спальни անկողիններ ունեն։ Ահա, էս էլ մեր սիրուն բաղնիքը ու շատ տաք։ Առաջին անգամ ենք այստեղ, որովհետև իրականում նոր ա բացվել, ընդամենը 2 ամիս առաջ։ Մեր հյուրասենյակից այսենց բակ ունենք։ Ահա, մեր իրերը վերցրինք, գնում ենք սփա, Լողավազան։ Կլողանանք։ Եվ չոփ-չոփ անենք։ Այո, հուսանք տաք կլինի։ Արի, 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 արի։ Արի, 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 արի։ Ես մի բան մոռացա, Մարգ ջան։ Բարի գալուստ, La Foresta։ Հավեք մի հատ իջեք։ Մարկը գնաց, Մարկը գնաց։ Մի հատ է թռնի Մարկը։ Երեխեք, իրականում երեխեքի հետ այդքան էլ հարմար չի ջերմաստիճանը, մի հատ էլ աչքերս, боже мой։ Տոման մեծ ձվիկ էր վերցրել։ Նայեք ինչ հավես ա, երեխեք։ Քվեստ ա, քվեստ։ Սպասի, դե մինչև վերջ հավաքեմ տամ։ Նե զեզ, ինչ սիրուն ես զեզոն։ Շատ սիրուն ես, մի հատ շորիկը ցույց կտաս, նկարում եմ։ Էս ինչ թիթիզիկ աղջիկ ա։ Շատ սիրուն ես։ Քո ծնունդն ա։ Չէ, բա ում ծնունդն ա։ Ռոբի։ Բա քո ծնունդը ե՞րբ ա։ Անցել ա։ Հեսա թազա կգա էլի։ Ու կդառնաս քանի տարեկան։ 3, քեզ կդառնաս 4։ Բոլորը հավաքվեցին, նստեցինք և всё, անցել ա կյանքը քո հետ վախտարխային։ Էլ տանը չես մնալու։ Տեսնենք արժի թե չէ նոր։ Так։ Ժողովուրդ, լավ ա տրամադրությունը։ Դուք իմ վլոգում եք։ Վլոգ, վլոգ, շլոգ։ Ծնունդը շնորհավոր, մեռնում չէ։ Չին, չին։ Ռոբս, շնորհավոր, մեռնեմ սրտից, ախպերս, իմ համով ախպերս։ Քեռի։ Սիրուն ընտանիք։ Էլի լույս քցել եմ, մի հատ էլ։ Արչակ ջան, Արչակ ջան, աչքերդ լույս լինի։ Այդպես միշտ երջանիկ, ուրախ, մենք էլ տենանք ձեր ընտանիքը, ուրախանանք, ձեր հաջողություններով կիսվենք։ Լավն է լույսը։ Սիրում ենք անչափ, սիրում ենք, ապրեք, որ Քանի տարի հետո Ռոբն է այդ վլոգն անել։ Խի էլի հենց էս երգի տակ։ Forever young։ Էն ո՞վ է։ Նեսին է։ Ոչ, չեմ քեզ։ Դու ո՞ւմ աղջիկն ես։ Պապա։ Դու ո՞ւմ աղջիկն ես։ Հոբոնը, էն էլ Հոբոնը։ Եթե Նեսին է։ Այսօր ում ծնունդն է, Նեսի։ Մամի, Գնա, գնա։ Գիտեք ինչ եմ հիշում, երեխեք։ Բայց այս արաղը տենց չի, սպասի։ Էս այն Շարիկից ունի, չէ։ Շարիկով արաղները տենց եմ հիշում, պապային համոզում էի, որ ջարդեր այդ Շարիկը հաներ ինձ տար։ Իմ համար ինչ որ հեքիաթային բան էր շարիկը։ Ինչ ես հիշում։ Ինչ, ես ջարդում էի շարիկներից։ Դու էլ ջարդող Պապա ինչ էի ասում։ Ես չէի կարող ջարդել, ես ասում էի։ Կգրկես ինձ։ Մի հատ հետևիցս գրկի ինձ։ Դու արի նստի նայ, նստի մոտս նայ։ Spider-Man-ն ա գալու։ Հիմա բոլորով կանչում ենք Spider-Man-ին։ Spider-Man, Spider-Man, Spider-Man. Հեսա Spider-Man-ի հետ կկտրենք։ Ինչ սիրուն։ Spider-Man-ին զանգի ասա պատրաստ է։ Չէ, հələ մի Նայեք, էս ինչ է, ռոբոտ է։ Արա հələ մի րոպե, ռոբոտ է։ Վայ, ինչ ա իմ մոտ։ Երեխեք, ոնց է անցնում մեր երեկոն, երեխեքին քնացրել ենք, ու այս վլոգի, նու, այսօրվա ավարտը կլինի, որտեվ դեռ վաղն էլ ենք ստեղ լինելու, դզվում են երեխեքը, որ նկարեմ իրենց։ Вообще тихий час չէ։ Այնքան բան բոց թոյներ ենք գցել, մեռել ենք ծիծաղից։ Այսենց բուխարի դիմաց սթորիներ ենք անում։ Քնենք, արթնանանք և նկարենք նախաճաշը։ Ոյ, բարի գիշեր։